Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Շնորհակալություն, ես նույնպես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին ներկայանալու համար եւ շատ հաճույք համփոփել Վաշինգտոնյան հայցի ընթացքում տեղի ունեցած հանդիպումների եւ մեր մասնակցությունը տարբեր հանդիպումների եւ ժողովրդների։ Ընդհանուր առմամբ, եթե բնութագրելու լինենք այցի ընդհանուր գաղափարը եւ նպատակը, ապա պետք է հետեւյալը ասեմ, որ այցը հստակ ուղերձուներ բոլոր տեղերում էր, հստակ ուղերձուներ ցույց տալու, ասելու, որ մենք չենք համարում, որ Արցախի թեման փակված է, մենք չենք համարում, որ Արցախի ժողովրդի մասին այլևս չպետք է խոսել կամ նրա իրավունքների պաշտպանությանը չպետք է անդրադառնալ, որտեղ ցավոք սրտի կարծես տեսնում ենք, որ տարածաշրջանային զարգացումների ֆոնին փակվում կամ անտեսվում է Արցախի ժողովրդների իրավունքների պաշտպանության օրակարգը եւ խնդիր է մեզ համար, թե Ամերիկայի Միացյալ Նահանգներում հայկական սփյուռքի ներկայացուցիչներին եւ թե ամերիկյան շրջանակներին հասնել այս կարեւոր ուղերձը եւ այն ներկայացնել հարցերի այն մտահոգությունների շրջանակը, որոնք մենք ունենք։ Հիմա հակիրճ Վաշինգտոնյան այցի ընթացքում ունեցած հանդիպումներին նախ առաջինը կանդրադառնամ մեր մասնակցությանը միջազգային կրոնական ազատության համաժողովին, որը բավականին հեղինակավոր համաժողով է եւ ամեն տարի համախմբում է աշխարհի տարբեր կետերում կրոնական ազատության հարցերով զբաղվող կազմակերպություններին եւ անհատներին, այլ կայանում է ամերիկյան քաղաքական բարձր հեղինակություն վայելող անձանց ուղի հովանավորության եւ նրանց հովանավորության ներքո եւ նրանց մասնակցությամբ, այս պարագայում օրինակ կարող ենք նշել դեպարտամենտի կրոնական ազատության հարցերով դեսպանի մասնակցությունը կամ ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի ղեկավարի մասնակցությունը համաժողովին։ Սա շատ կարևոր հարթակ է մեզ համար խոսելու Արցախում հայկական հոգևոր եւ պատմամշակութային ժառանգությանը սպառնացող վտանգի մասին։ Մենք ողջունել ենք, որ Ամերիկայի Պետ Դեպարտամենտի կողմից Ադրբեջանը ներառվել է հատուկ դիտարկման, մշտադիտարկման տակ գտնվող երկրների ցանկում եւ նույն ժամանակ առաջարկել եւ պահանջել ենք, որ այս վերահսկողական այս գործիքը մի աստիճանով եւս բարձրացվի եւ Ադրբեջանի նկատմամբ կիրառվի հատուկ մտահոգության պետություն գործիքը, որ իրենց ենթադրում է, որ Ադրբեջանը պետք է Ադրբեջանում պատմամշակութային ժառանգության եւ առհասարակական ազատության իրավիճակի մասին շատ ավելի լուրջ ուսումնասիրություններ իրականացվեն եւ առաջարկներ ներկայացվեն, չպահպանելու դեպքում Ադրբեջանին պետք է ենթարկեն պատժամիջոցներին։ Այնուհետև կոնգրեսում ենք ունեցել հանդիպումներ ընդհանուր առմամբ շուրջ 60 կոնգրեսականների եւ սենատորների հետ, ընդ որում երկու կուսակցություններից էլ եւ հանրապետական եւ դեմոկրատ կուսակցություններից, ընդ որում ավանդական պրոհայկական դիրքորոշում ունեցող կամ ոչ չեզոք դիրքորոշում ունեցող խորհրդարանականների հետ, եւ այս հանդիպումների ընթացքում քննարկված հիմնական թեմաներն են առաջին հերթին Արցախի ժողովրդին պատշաճ միջազգային աջակցության տրամադրումը, որը ցավոք սրտի միջև այսօր չենք տեսնում, բարձրաձայնել ենք, որ այն աջակցությունը, որ Արցախի ժողովուրդը որպես փախստական, որ գտնվում է Հայաստանի Հանրապետությունում, գտնվում է ֆինանսական կենցաղային ծանր պայմաններում, չունենալով հնարավորություն պատշաճ աշխատանք ձեռք բերելու, ստանալով շատ փոքր աջակցություն Հայաստանի կառավարությունից, եւ այս իրավիճակը նպաստում է, որպեսզի հայերը, Արցախի հայերը թողնեն ու լքեն Հայաստանի Հանրապետությունը, եւ դա կանխելու համար անհրաժեշտ է միջազգային գործուն աջակցություն Հայաստանի Հանրապետության եւ Արցախի ժողովրդին։ Երկրորդ հարցը Ադրբեջանում պահվող մեր գերիների եւ պատանդառված անձանց անհապաղ եւ առանց պայմանների ազատ արձակումն է, այստեղ հատուկ շեշտադրվել է, որ ցավոք սրտի առկա չէ անգամ այդ անձանց պահման պայմանների առողջական վիճակի մասին հստակ եւ անկողմնակալ տեղեկատվություն ստանալու խողովակ, եւ հաշվի առնելով
դիտարկում ենք, սակայն կարող եմ ասել, որ անգամ Կարմիր Խաչի հնարավորություններն են այս առումով սահմանափակ եւ այն, որ միջազգային իրավապաշտպան կազմակերպությունների հասանելիությունը սահմանափակված է, խոսում է այն մասին, որ Ադրբեջանը փակվելու բաներ ունի եւ նշել ենք նաեւ, որ հաշվի առնելով Ադրբեջանում ադրբեջանական բանտերում մարդկանց անգամ ադրբեջանական իրավապաշտպանների եւ լրատվողների նկատմամբ ոչ մարդկային վերաբերմունքը կարելի է ենթադրել, թե ինչպիսի վերաբերմունքի են արժանանում մեր ռազմագերիները կամ պատանդակած անձինք։ Երրորդ կետը, որի նաեւ անդրադարձ Ապարոն Բեկլարյանը, հայկական պատմամշակութային ժառանգության պահպանության ուղղությամբ հստակ մեխանիզմների ներդրման անհրաժեշտությունն է եւ իհարկե Արցախի ժողովրդի անվտանգ եւ արժանապատիվ վերադարձի իրավունքի իրացման առաջնահերթությունը։ Նշել ենք, որ այս պայմաններում եւ այս իրավիճակում վերադարձը հնարավոր չէ, սակայն մենք չենք հաշտվելու Արցախը կորցնելու մտքի հետ եւ պահանջելու ենք միջազգային իրավունքով մեզ տրված իրավունքի, հա, վերադարձի իրավունքի պաշտպան իրացման հնարավորություն եւ այդ առումով մեզ համար կարեւոր է ունենալ հարթակ մեր տեսակետները ներկայացնելու եւ հատկապես այս իրավիճակում, երբ Հայաստանի Հանրապետության կողմից բանակցային գործընթացում Արցախի ժողովրդի վերադարձի իրավունքի մասին անդրադարձներ չկան կամ առնվազն հրապարակային տեսնում ենք, որ չկան, մեզ համար կարևոր է, որ ստեղծվի խողովակ, որտեղ մենք կարողանանք խոսել այս թեմաների մասին։ Խոսվել է նաեւ ադրբեջանի նկատմամբ պատժամիջոցներ կիրառելու, որով նաեւ հնարավորություն կլինի նվազեցնել Հայաստանի սուվերեն տարածքի եւ Հայաստանի Հանրապետության սահմանների նկատմամբ առկա սպառնալիքները եւ ընդհանուր առմամբ երևի թե սրանք են։ Հանդիպում եղել են նաեւ Ամերիկայի ՊԱՊ դեպարտամենտի եւ ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության ներկայացուցիչների հետ, որոնց ընթացքում հիմնականում նաեւ անդրադարձ է կատարվել այդ կողմից քիչ առաջ նշված հիմնական թեմաներից։